Արցախի հանրապետության առաջին եւ Հայաստանի հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Շնորհակալություն, հարգելի և սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ ձեզ, երբ դատարանի առջև հավաքվում էին իմ աջակիցները, ասում էին, որ պիցցայակերներ են եկել են պիցցա ուտելու համար, հիմա չեմ կարծում, որ Հայաստանում և ընդհանրապես հարավային Կովկասում բավարար պիցցա կա այսքան մարդկանց կերակրելու համար։ Սիրելի ժողովուրդ, Քարոզ արշավի վերջի օրն է այսօր, իմ գործընկերները արդեն ասացին, որ եղել ենք Հայաստանի բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում, բազմաթիվ գյուղերում, հիմա շատ ավելի լավ գիտենք, թե ոնց եք դուք ապրում, ինչի կարիք ունեք, ինչ խնդիրներ են կաղնած մեր երկրի առջև։ Ես շնորհակալ եմ բոլորին, ովքեր հանդիպել են մեր հետ, օգնել են մեզ ավելի լավ հասկանալ, թե ինչ է կատարվում, և ոգևորել են մեզ այս պայքարի ընթացքում։ Շնորհակալություն ձեզ, բայց մեկ կարևոր արձանագրում, մենք սկսել ենք Քարոզ արշավը, բայց ավարտում ենք հաղթարշավով։ Ժողովուրդ ջան, նաև մեկ բան ենք հասկացել, որ սա պայքար չի իշխանության համար, սա պայքար է պետականությունը մեր ժողովրդին վերադարձնելու համար։ Սիրելի հայրենակիցներ, երկրի առջև կանգնած է այսօր 4 հիմնական խնդիր։ Առաջինը դա երկրի պաշտպանությունն է և սահմանների անվտանգությունը։ Երկրորդը Ղարաբաղի ապագան է։ Երրորդը երկրի տնտեսական վիճակն է, գործազրկությունն է, աղքատությունն է և արտագաղթը։ Եվ չորրորդը ներքաղաքական գերլարված մթնոլորտը, ատելությունը, որը 3 տարի շարունակ սերմանում էր այս իշխանությունը։ Եվ այս իշխանությունը ի վիճակի չէ այս հարցերին տալ լուծումներ, ի վիճակի չէ, որովհետև իրենք են այս հարցերը առաջ բերել, ստեղծել և սնում են դա մինչ այսօր։ Մենք եկել ենք վերջ տալ այդ ամեն ինչի։ Այս ընտրությունը արժանապատիվ խաղության մի կողմից, ծնգաչոք հայտարակության մյուս կողմից։ Սա ընտրություն է տնտեսական վերելք ունենալու մեջ
եւ տնտեսական ճգնաժամը խորացնելու մեջ։ Սա ընտրություն է համերաշխության մեջ եւ թշնամանքի։ Մենք մերժում ենք բոլոր այն երևույթները, որոնք մեզ բերել են ու ասրել են այս տխուր վիճակին։ Սիրելի ժողովուրդ, մենք այն թիմն ենք, որ ի տարբերություն այսօրվա քաղաքական ղեկավարությանը ունի փորձ, ունի գիտելիքներ, ունի վճռականություն և կամք։ Գիտեք, այսօրվա քաղաքական վերնախավը պիտանի է միայն մեկ բանի համար. Իրենք կարող են միայն որպես վատ օրինակ ծառայել, ուրիշ ոչինչ։ Ուրեմն վստահեք մեզ, հնարավորություն տվեք մեզ ստանձնել երկրի պատասխանատվությունը երկրի ապագայի համար, առաջ մղել երկիրը բոլոր ուղություներով, վերակառուցել հզոր բանակ, հզոր աճող տնտեսություն և լինել կառավարություն, ղեկավար, վարչապետ, ինչ ուզում եք ասեք, բայց ամբողջ ժողովրդի համար, այլ ոչ թե այլ ժողովրդում յուրայինների համար, սա է մեր նպատակը։ Ուրեմն, ամսի 20-ին, համարը 24, բոլորս պայքարում ենք մեր ձայների համար, բացի քվեարկելուց, մենք պետք է հերթապահություն սահմանենք ամբողջ գիշերը, որ չգողանան մեր ձայները, քանի որ այս սրիգաները ընդունակ են ամեն ինչի։ Ուրեմն, բոլորս միասին, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ